Բարը ձեզ, ծերի ժողովուրդ, ես հիմա գտնվում եմ Ասիս քաղաքի Սուրբ Թադեոս եկեղեցու հարակից տարածքում, այստեղ հավաքվում են Դավիթ Համբարձումյանի աջակիցները, գաղափարակիցները եւ այստեղից ժամը 11-ին շարժվելու ենք դեպի օդանավակայան, 11-ին անշացվեց, մի քիչ կարող է շարժվենք, շարժում ենք դեպի օդանավակայան, դիմավորելու ամենայն հայոց վեհափառ Հայրապետին, նաև նոր ինձ հետ կապ հաստատեց Էդգար Ղազարյանը, քիչ անց ինքն էլ կլինի այստեղ, եւ մենք արդեն վարչապետի թեկնածուի կարգավիճակով Դավիթ Համբարձումյանի հետ իր ուղեկցությամբ կգնանք օդանավակայան եւ այդ կարգավիճակով կդիմավորենք նաև գաղափարակիցների, աջակիցների հետ, որոնք ես ասեմ բավական շատ մարդ է այստեղ հավաքվում, ուղղակի այն կողմը մութ է, չի երևում, դրա համար եկել եմ հենց եկեղեցու կողքը, որպեսզի լույս լինի, կարողանամ լայվ անեմ։ Շատ մեծ քանակի աջակիցների հետ մենք անպայման մեր չասեմ աջակցությունը, որովհետև մենք մեզ եկեղեցուց դուրս չենք դրել, չենք դնում երբեք, հատկապես Դավիթ Համբարձումյանը, ես իրեն շատ վաղուց եմ ճանաչում, իր գործունեության, չասեմ նույնիսկ մի մասն է, իր գործունեությունն է, հենց եկեղեցուն միտված, ինքը այդ առումով ինձ թվում է շուտով նաև ինքն էլ կխոսա եկեղեցու հետ կա իր կապի մասին, այստեղ լրատվամիջոցներ կան, ինձ թվում է շուտով արդեն լրատվամիջոցներն էլ այստեղ կաշխատեն, հարցազրույցներ կանեն, ուղիղ եթերներ կմտնեն, այսքանը քիչ անց երևի մոտավորապես մի կես ժամից այստեղ նաև Էդգար Ղազարյանը կլինի, միասին լայվ կմտնենք, միասին կուղեկցենք վարչապետի թեկնածուին, կուղեկցենք մեր ներկայությամբ աջակցությունը մեր կհայտնենք վեհափառ Հայրապետին, եկեղեցին ուզում եմ անպայման շեշտել, նաև շատ մեծ ազգային կոմպոնենտ ունի, այդ մասին ես անդրադարձել եմ իմ վերջին գրքում, որը ավարտին հասցրեցի բանտում, եւ լիբերալ ֆաշիստների պայքարը իրականում ազգային ավանդույթի դեմ է, այլ ոչ կրոնական որպես կառույց եկեղեցու դեմ չի, անհատի դեմ չի, սա անհատական կռիվ չի, սա բոլորի դեմ է, այսինքն բոլոր այն մարդկանց, ովքեր պատմության, հայ ժողովրդի պատմության իմաստն հիշում եք, հայ բառերը սկսեցին հանել, ազգային բառերը սկսեցին հանել, հայ ժողովրդի պատմությունը փոխարինեցին Հայաստանի պատմությամբ, չգիտեմ, տենց մանր իրենց գործը արեցին, ընդ որում այդ ամեն ինչը բացահայտ է եղել, ժողովուրդ ոչ մի թաքուն բան չի եղել, սա ձեր աչքի առաջ է եղել։ Հիմա բացառիկ հնարավորություն ունենք, բացի մեր աջակցությունը հայտնելուց, նաև հեռացնել չարիքը մեր երկրից իմպիչմենտի միջոցով, անվստահություն հայտնելու միջոցով, այդ գործընթացը գիտեք արդեն ազգային ժողովում է գտնվում, այդ գործընթացի շուրջ հիմա բանակցություններ են ընթանում, վաղ այդ բանակցությունների մասով մենք կիմանանք արդյունքները, արդեն ըստ այդ արդյունքների նաև ձեզ էլ կտեղեկացնեմ, դուք էլ կիմանաք։ Այս պահին այսքանը, ընթացիկ կապի մեջ կլինենք, լավ մնացեք։